Տարիներ շարունակ ամանորյա նվերների ավանդույթները շատ ընտանիքներում դարձել է կրկնվող ու անկանխատեսելի։ Նույն շիշ օղին և անուշեղենը տան դռնից տուն։ Թվում է, նվերները դարձել են պարզապես ձևականություն, այլ ոչ թե ուրախություն պարգևող անակնկալ։ Առաջ որ Նոր տարի կերթայինք, իմ երիտասարդ կամ երեխա ժամանակներս, ուրախ հավաքվեինք հարևաններով, բարեկամներով, կուրախանայինք, նստեինք, իրար ձեռքը ինչ որ կար, խոսքին փախցնելով ուրախ զվարթ կանցնեինք այդ տարիներում Նոր տարին։ Բայց հայմիկվա Նոր տարիները սկսել են այնքան իբր կուլտուրական ձևով վարվել, որ մեկը կառնե մի արախ իմ տանիքը մեկին տունը, այդ մարդը այդ արախում փոխարեն ուրիշը կառնե տանիքը իրեն տունը։ Էդիկ հաճելի չէ, ըստ ինձի պետք է որ էլի հավաքվին ինչ որ առաջ, ուրախ զվարթ նստին, շնավորին Նոր տարին, ցանկանան առողջությունը, հաջողություն, հեռանան կամ հավաքվին ընդհանուր մեկտեղը, ոչ թե տնե տուն պտտին, ընդհանուր մեկտեղը հավաքվին, Նոր տարին նշեն, իրար շնորհավորին ու հեռանան իրար քովը։ Մարդկանց կարծիքը լսելով՝ պարզ դարձավ, որ շատերն արդեն չեն կարևորում նմանատիպ նվերները։ Նրանք նշում են, որ Ամանորը ամենից առաջ ջերմ հանդիպումների, անկեղծ զրույցների և միասին ուրախանալու ժամանակն է, ոչ թե պարտադիր նյութական փոխանակման։ Ինչպես գիտենք, արդեն Ամանորը սկսվում է և տուն գնալ գալը շատանում է։ Առաջ ավելի շատ կերթայինք, կու գային իրար տուն առիթներուն համար։ Հիմա արդեն մաս-մաս քչացել են։ Ճիշտ է, մեկը մեկին կսեն պետք չէ, քու քասոր այդի բանը, բանբաներ քան մի բերե, արախին մի բերե, բայց ինչը կուզես էրա, ինքս ինքյան կստացվի։ Բանբաներ քանա կտանիս, արախինա կտանիս, եթե նվեր եղավ, նվերն առանձին կտանիս։ Այդ ավանդույթը մեր հայ ազգի մեջ միշտ եղել է ու միշտ մնա։ Մեր քով հազար է մեկն որ խոսքին մեկը մեկին տուն որ կերթա, բան չի տանի։ Էդիկ լավ է, որ մեկը մեկին տուն որ կերթա, բան չի տանի, որովհետև ասենք, էսիկ ընտանեկան տոն է, ժողովրդի համար ամենամեծ տոնն է։ Այդ օրերուն պետք չէ, ասենք, սա քո արարողություն սկսել տանը մեջ, սա քո բաժակ վերցնել։ Չգիտեմ, ինձ համար ամենակարևորը էնիկ որ տոնը տոնով դիմավորես ու անցնես։ Դե քանի որ մեր հայ ազգի մեջ կա որ անպայման այդ սա քո արարողությունը եւ սա քո բաժակը վերցնել Նոր տարի օրով, հեչ մեկին ալ չես կրնա արգելե։ Հայմի խոսքին ասեմ, օրա մի չեն են այդ ման բան, կրնան սե որ խոսքին մենք գիտենք ինչ ենք, բայց որ վերացնեն այդ ամեն ինչը, ավելի լավ կլինա։ Էլի ինչքան ես հիշեմ կա, բան երկան արախին է եղել, ուրիշ ոչ մի բան չի եղել։ Ու ամենավատը գիտեք վերի է, եղել են դեպքեր, որ ասենք, խանութ կու գան, կսեն, հələ իման էժան արախը դի որ տուն դի տանեմ։ Եթե ասենք դու տուն դի երթաս կամ հեչ բան մի տանի, կամ էլ մի արտահայտվի, որ խոսքին էժան տվեք արախին կամ բան երկան էժան տվեք, Նոր տարուն տուն դի երթամ։ Բնակիչների խոսքով, իրական տոնը ստեղծված է ոչ թե օղու շշով կամ քաղցրավենիքով, այլ ժպիտով, ուշադրությամբ ու միասին անցկացրած պահերով։ Այս Ամանորին շատերը նախընտրում են հրաժարվել կրկնվող նվերներից և պարզապես վայելել տոնն իր իսկական արժեքներով՝ խաղաղությամբ, ջերմությամբ և ուրախությամբ։